Երեխաներ, եկեք միասին խաղ խաղանք, ցանկանում եք խաղանք։ Այն հիմա ես կշարեմ ձվիկները, տեսնենք քանի հատ ձվիկներ ունենք և ծափելով կխաղանք։ Միասին այն քանի ձվիկ կա այստեղ։ Երկու, այստեղ մեկ, այստեղ երկու, նորից մեկ։ Հիմա եկեք այսպես խաղանք, ես ցույց տամ, հետո դուք անում եք, որտեղ որ երկու ձու է, ձու, ձու, հետո մեկում եք, ձու, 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 հիմա ես ցույց եմ տալիս, դուք ծափերով անում եք, գնացինք, իր, ձու, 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 բարձր, ձու, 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 ապրեք, հիմա փոխում եմ ձվիկները, տեսնեմ, փոխվեց, հիմա ասում ենք, ձու, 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 ապրեք, հիմա տեսնենք, քանի հատ է, փորձենք, քանի ձվիկ կա այստեղ, մեկ,